Կարդում է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության կոմիտաս մեդալակիր Սարգիս Նաջարյանը. Մարտին, երբ Փարիզում էի, ցանկացա կոմիտասին տեսնել և քայլերս ուղղեցի Վիլ Ժոյֆի հոգեբուժարան. Ծառայողի հետ սենյակը մտա, պառկած էր, շրջվեց, ինձ տեսավ, ոտքի կանգնեց, մոտեցավ, ողջագորվեցինք. Կոմիտաս ասացի, իմ անուշիկ Սողոմոն, երկար ժամանակ է խրովել ես մարդկանցից, երբ պիտի վերադառնաս? Ոչինչ չասաց, թողեց ինձ, գնաց մոտեցավ պատուհանին, ճակատը հպեց ապակուն և երկար ժամանակ անշարժ մնաց. Լրությունը կոտրելու համար ասացի, որ Փարիզ իր աշակերտներն են եկել ուսանելու, գուցե ուրախանար. Նորից լրեց, լրեց, կամաց, կամաց մոտեցավ ինձ, ուղիղ նայեց աչքերիս մեջ, ու դարձյալ լրեց, Կոմիտասյան աչքեր, Սողոմոնի աչքեր, այդ աչքերում մի ամբողջ Հայաստան կար, արվակների քչքչոց, ծորենի արտեր, և սպիտակ թևերով կրունկներ, որոնք թրչում էին դեպի լյարըն մասիս, թրչում էին դեպի լյարըն մասիս, ու չէին հասնում, չէին հասնում։ Լրությունը կոտրելու համար ասացի, որ մի բան երկի, դարձյալ լրեց, հետո մոտեցավ ինձ շատ մոտ, ուղիղ նայեց աչքերիս մեջ ու ասաց, ես հիմա ինձ համար եմ երգում և այն էլ շատ կամաց, շատ կամաց։ Հետո մի անգամ ինձ շրջվեց, տրամադրությունը փոխեց, նորից շրջվեց դեպի ինձ, հետո մոտեցավ պատուհանին, ետ եկավ ու ասաց, գիտես դու, որ մահ գոյություն չունի, մենք բոլորս հրեշտակներ ենք։ Եվ բնության մեջ կա երկու գույն, սև և սպիտակ ու լույս, լույս, լույս։ Այլևս ոչինչ չկար անելու, այլևս ոչինչ չկարողացա հարցնել, քանի որ ինքը շրջվեց, առակ թողեց սենյակը, առանց մնաս բարով ասելու անհետացավ։ Առանց մնաս բարով ասելու դուրս եկա սենյակից ու հոգեբուժարանից։ Շքեղ Փարիզի շքեղ փողոցներում շրջում էի ու ամբողջ ժամանակ ունկերումը սնչում էին Կոմիտասի երկու հատիկ բառերը. Ինձ հանգիստ ցկեցեք, ես իմ անելիքներս ունիմ, ես ճամփորդ եմ, ես ճամփորդ եմ։ Դու ճամփորդ ես իմ անուշիկ Սողոմոն, իմ անուշիկ Կոմիտաս, ինչպես չմոտենալ քեզ, չհամբուրել քո ճակատը, խորասուզվել քո աչքերի մեջ, որտեղ սպիտակ թևերով կրունկներ թրչում են դեպի լյարըն մասիս, թրչում են դեպի լյարըն մասիս, բայց չեն հասնում։ Հա, հիշեցի, նաև մեկ նախադասություն, Պոլսում քո ասած մեկ նախադասությունը, որ մեխի նման մխրճվելու ուղեղումս ու միշտ պիտի հիշեմ, գիտես Փանոս, մի պայծառ օր Նաիրի երկրի վրա լույս պիտի ծագի, ես գիտեմ, մի պայծառ օր Նաիրի երկրի վրա լույս պիտի ծագի, և սպիտակ թերով կրունկները պիտի թրչեն դեպի լյարըն մասիս, ու պիտի հասնեն իմ անուշիկ Սողոմոն, իմ սիրելի Կոմիտաս։